այսօր առանձնահատուկ օր է։ Բանը։ Հա, ինչի համար գան Գյումրի, չէ՞։ Պատգամավորական իմ մանդատի մեր շրջանակներով եկել ենք նայենք, տեսնենք ինչ է կատարվում, նորմալ է ամեն ինչ, օրենքի շրջանակներով ամեն ինչ ընթանում։ Եվ հասցրել եք պտտել մի քանի ընտրատեղամաս։ Նոր ենք եկել, երևի մի ժամ կլինի, որ եկել ենք։ Հիմա քաղաքի սենց Դեռ որևէ ընտրատեղամաս եղել եք, թե չէ։ Չէ, հելա չեմ եղել, բայց պատրաստվում եմ ընտրատեղամասեր։ Այսօր ոնց հասկանում եմ, մնալու եք Գյումրիում։ Այո, դե պիտի նենց լինի, որ մեր քաղաքացիները կարողանան ազատ կամարտահայտություն իրancs կատարել։ Կա որևէ թեկնածու, որ սատարում եք։ Ընդդիմադիր ուժերին սատարում ենք եւ Բոլորին։ Իրական ընդդիմադիր ուժերին։ Օրինակ, ովքեր են այդ իրական ընդդիմադիր ուժերը։ Վարդան Ղուկասյանը, Մարտուն Գրիգորյանը, Կարեն անունը ոնց է, չգիտեմ, Սիմոնյանը։ Սիմոնյանը, Ռուբեն Մխիթարյան։ Իսկ Լևոն Բարսեղյանին համարում եք ընդդիմադիր։ Լևոն Բարսեղյանին։ Ոչ, իհարկե ոչ։ Ոչ իրան, ոչ էլ էլի մեկը կար։ Թումանյան էր, ես իմ չգիտեմ։ Արտյոմ Թումանյանը, ահա։ Մնացած իրանց ընդդիմադիր կեցվածքով աչքի են ընկել, ցույց են տվել այս ընթացքում, ասել են իրանց դիրքորոշումը, հստակ արտահայտել են իրանց դիրքորոշումը։ Եղավ, պարոն Դանիելյան, հաջողություն ձեզ։